Բարև բոլորին, դուք գտնվում եք իմ ալիքում։ Այսօր մենք խաղում ենք Counter Strike, այսինքն CS:GO։ Դե ինչ, եկեք սկսենք մեր խաղը արդեն։ Ստեղ չեմ, ես նայեք, սխմեցի ինվենտարի բառը, բայց ես չեմ ստեղ ինչ պետք է անես այս զենքի վրա։ Նայեք, սխմում սենց բաներ ա բերում, չգիտեմ։ Բերեք սրանց ձեռ չտանք, ուղղակի ընդամենը խաղանք։ Так, որ կարտեն ենք մենք ընտրում։ Ես միշտ էս եմ ընտրում, բերեք ես էլ հենց ընտրենք։ Կարող եք տեսնեմ հələ էլեկտրոշոկերը, այդ ամեն ինչը, էլեկտրոշոկերը կարանք փոխենք։ Ա, չունեմ ես ուրիշ զենք, օքեյ։ Իսկ եթե սենց, կարող եմ սենց փոխեմ։ Ստացվեց։ Չէ, մեկը միևնույն է էլեկտրոշոկեր դնում, օքեյ, ոչ, գնացինք։ Այ, ինչի հետ եմ ես ընդհանրապես ինչ էլեկտրոշոկեր։ Այս խաղի մեջ տենց էլեկտրոշոկերը, այս կարտի մեջ, հենց այս աշխարհի մեջ մենակ էլեկտրոշոկեր կարաս օգտագործես պիստոլետներից, դրա համար ուզեցի փոխեմ, որտեղ էլեկտրոշոկերը այդքան էլ լավը չի։ Մեր խաղը արդեն գտնվում է։ Զգուշացնում եմ, ես այդքան էլ լավ խաղալ չգիտեմ, CS:GO, էս իմ որորդ անգամն է, մի 5 անգամ թե քանի անգամ, չէ, մի քանի անգամ եմ, այսինքն խաղացել, այդքան էլ լավ չեմ խաղում։ Ամեն ինքը շատ դժվար խաղ է, հեշտ չի լինում սովորել։ Մեկ վայրկյան, սկսում կախվում եմ, հետո դզվում եմ։ Վերջ, դզվավ։ Նայեք, սենց խաղ է, բայց շատ դժվար է էլի խաղալուն, համակարգիչը շատ դժվար է համակարգիչը։ Էս էլ էլեկտրոշոկերն է, նայեք։ Տեսնես, մյուս էլ է պահում, կրակում։ Չկպա։ Ա, չհասցրեց երկու, օքեյ։ Նայեք, իրա մոտ ռևոլվեր կա, երևի ինքը առել է։ Չէ, չհասցրեց, խփեմ։ Նայեք, յուս, ոտը ջերմցեց ինքը։ Ես առնում եմ, բայց ես չգիտեմ ձևը ոնց են առնում։ Ահա, մեր առաջին քիլը արդեն կա։ Կարանք նայեք, գիտեք ինչ անեք, նայեք, ասենք փոխում ես ուրիշ ձեռ։ Սենց կարաս խաղաս։ Ի, էս ինչ արագ վերջացավ կարտան։ Լավ, բերեք ուրիշ կարտա ընտրենք, օրինակ, այս կարտն ես էլ չեմ խաղացել, բերեք էսի խաղանք։ Սա ցույց է տալի առաջի տեղով է, երկրորդ տեղ ու երրորդ տեղ, ովքեր են լավ խաղացել։ Բայց ես չգիտեմ, թե ինչի սենց արագ վերջացավ կարտան։ Տեսեք, այնտեղ գրած է 4 րոպե։ Չգիտեմ, ում, ինձ խաղը կեսից է գցել, խաղ։ Ա, խաղը կեսից գցած կլինի։ Լավ, ոչինչ, եկեք տեսնենք։ Էս կարտն է, էս է կողը գրած է Pool Day։ Ուզում ես տերորիստների, ուզում ես տերորիստների մոտ լինեի։ Էս, ոչ, ոչ, նույն բանը։ Տերորիստների ԱԿ-եր կա, ստեղ M406 է։ Ասում չէ, այդքան էլ լավ չեմ խաղում, բայց ոչ, գնաց, իդեպ կխաղամ։ Ընդհանրապես ցույց տամ, թե ինչ խաղաս Counter Strike-ը, պարտդ չի ստեղ կիբերսպորտ լինես, բայց գնացինք երեխաներ, հետո գնացինք։ Ես պրիցել պայում ու կսպասեմ մինչև մեկը դուրս գա։ Չես լավ է դուրս գա։ Կլինի ձեր համար, բերեք ասեց։ Ինչ արագ եմ խաղում, տեսա՞ք, ինչ արագ ինձ խփեց, ես չասեցի դեռ։ Ուսում մենք մեկին գոնե կխփենք։ Սա լավ է խաղում։ Անունը Բիբի էր, Brawl Stars-ի մեջ երևի Բիբի։ Նայեք, ստե հավեր են վազում, կարաս հավերի խփես, այնքան խփես, բոմբներ ա։ Մեկը կա։ Դե նույն իշանում է։ Մի կրակոցով սպանում է։ Ստե։ Նայեք, մեր թիմակիցներն են վազում։ Կպա պես չհասցրեցի խփեմ, 64 կյանք էր վերել։ 40 քանից տարին։ Նա այդտեղ կանգնած ու չի մեռի։ Չեմ հասկանում։ Հրավիչ չի մեռել։ Այ, երկրորդ արդեն չհասցրեցինք, որովհետև շուտ բան, մի քանի հոգի չհասցրեցին։ Էլի չհասցրեցինք, դե զենքը ես ճիշտ ասած այդքան էլ չեմ սիրում, որովհետև չկա, չկա։ Նայեք, նայեք ինչ ձև են խաղում։ Այդ թշնամի Բիբի գրում ա, որտեղ ինձ են սպանում։ Այ որ հիմա ավտոմատ եմ, կարամ սաղին եմ ես, բայց սնայպերով մի հոգու եմ ընդամենը կարող խփել։ Եկեք գնացեք։ Ու էլի ինձի խփում են։ Ահա, այդ մի հոգու խփում են։ Ա, ավելին ա լացել։ Ինձ դուր է գալիս։ Ահա, մի հոգու էլ խփեցի, տակը նայեք, աստղ է բերում։ Այդ ամենատան ներքևը աստղ է բերում, նշանակում մարդ է ստում։ Չասրեցինք, ոչինչ։ Շարունակում ենք, չհուսահատվում։ Ես մոտ FAMAS է, մոտ քնա ավել։ Ճարակ փոխել զենքը։ Նայեք, նայեք, նայեք։ Կպում, բայց խի ոտերին կպում։ Ոտքի մասը կպում, դրա համար այդքան էլ շատ ական չտարած։ Նայեք։ Այստեղ, այստեղ։ Ոնց չկպավ։ Ա չկպավ։ Չի, չհասեցի, ինչ եղավ։ Չէ, չէ, չէ։ Թռնելով, թռնելով։ Ասեց ինձ դե։ Չեմ հասցնում։ Շատ լավ է խաղում։ Այստեղ բերեք նստենք։